Շնորհավորում եմ մեր ժողովրդին բանակի 24-րդ ամյակի կապակցությամբ եւ ցանկանում եմ որ մենք բոլորս անենք ամեն ինչ բանակի հետ միասին համաժողովրդական բանակի վերածվելու մեր ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար եւ կարծում եմ որ խորհրդանշական է որ այսօրը մենք առաջին այցելում ենք Եռաբլուր մեր մարտական ընկերներին Եվս շնորհավորելու նրանց հարազատներին շնորհավորելու այսօր այստեղ յուրաքանչյուրի անունը լսելիս մեզանից յուրաքանչյուրի միջով այսպես սարսուռ է անցնում եւ ցավն ու սխրանքը շաղախում դարձնում հպարտություն մեր մարտական ընկերների եւ մեր բանակի համար եւ այնուհետեւ նաեւ այսպես կարծրացնում դարձնում պատասխանատվություն այսուհետ սխալներ չգործելու համար կարծում եմ որ մեր բանակի այսօրվա մարտունակությունը թույլ է տալիս ասելու որ բանակը տարածաշրջանում փոխգործունակ բանակ է, մրցունակ բանակ է եւ նաեւ բանակը հաղթանակած բանակ է, ինքը ամեն օր մեր սահմաններում Արցախում շփման գծում իր արժեք դրված քնությունը հանձնում է գերազանց կերպով։ Շնորհավորում եմ մեր բոլորիս տոնը։ Շնորհակալություն։